Լեհ բելոռուսական սահմանին եզդի միգրանտների պայքարը շարունակվում է Լեհաստանի տարածք մուտք գործելու համար։ Ինչպես փոխանցում են Լեհաստանի եզդիական աղբյուրները, սահմանապահներն ու ոստիկանները միգրանտների վրա խիստ ճնշումներ են գործադրում, ընդհուպ մինչև ֆիզիկական բռնություն։ Աղբյուրի փոխանցմամբ սահմանապահները դաժան ծեծի են ենթարկել մի քանի միգրանտների և տարել ինչ-որ տեղ։ Ըստ նախնական տեղեկությունների, գաղթականների մեծ մասը Շանգհայից եկած եզդիներ են։ Միգրացիոն ճգնաժամը շարունակվում է ազդելով նաև Լիտվայի վրա։ Որոշ եզդի միգրանտների հաջողվել է անցնել Լիտվիա, սակայն այստեղ ոստիկանությունն արագ հայտնաբերել է նրանց և ուղարկել փախստականների ճամբարներ։ Վերջերս իշխանությունները որոշել են փախստականներին ձմռանը ուղարկել Կիբարթայի կալանավայրեր։ Ըստ Քուրդիստան 24 հեռուստաալիքի աղբյուրի, որպես անօրինական միգրանտներ բերման ենթարկված անձինք պահվում են սուղ և հակասանիտարական պայմաններում, ինչի պատճառով նրանց մոտ առաջացել են հիվանդություններ։ Մեկ շենքում պահվում է 700 մարդ և այդպիսի շինություններ էլի կան։ Հայտնի է, որ կալանավայրերից մեկում 70 եզդի է պահվում։ Այնտեղ գտնվող փախստականներից մեկի փոխանցմամբ կալանավայրում կապել են բանտարկյալների աչքերը և ձեռնաշղթաներ կապել, ստիպելով ստորագրել իրաք վերադառնալու համաձայնության թղթի տակ։ Ըստ աղբյուրի, բազմաթիվ կանայք ճնշումների ներքո ստորագրել են այդ թուղթը։ Նշենք, որ Լիտվայի իշխանությունները պնդում են, որ կարող են քաղաքական ապաստան տալ միգրանտների միայն 3%-ին։ 2014-ին Սիրիայում և Իրաքում Դաիշի հաբեկիչների հարձակումներից գրեթե 2 միլիոն սիրիացի և իրաքցի փախստականներ և ներքին տեղահանված անձինք, այդ թվում եզդի բնակչությունը, տեղափոխվեցին քրդական ինքնավարության տարածքներ։ Տարիներով այնտեղ տիրող անկայունությունն ու պետական ծառայությունների բացակայությունը ստիպում են տեղահանվածներին դեռևս մնալ Քուրդիստանի ճամբարներում։ Ավելին, հարյուրավոր մարդիկ վերադարձել են ճամբարներ, չկարողանալով բարելավել իրենց կյանքը հայրենի բնակավայրերում։ Իրաքի միգրացիա և տեղահանման նախարարությունը հայտնել է, որ մոտ 166,000 մարդ դեռևս ապրում են Քուրդիստանի ճամբարներում, որոնց թվում մեծ թվով եզդիներ էլ կան։ Աղբյուրի փոխանցմամբ Եվրոպայից Քուրդիստան եզդի փախստականներին և միգրանտներին ուղարկվող ողջ մարդասիրական օգնությունը սկզբում փոխանցվում է Բարզանի բարեգործական հիմնադրամին, այնուհետև մեծ մասը վաճառվում է Քուրդիստանի տեղական շուկաներում։ Մի մասն էլ միայն մի քանի ամիս անց Բարզանի բարեգործական հիմնադրամի անունից տրամադրվում է եզդի փախստականներին և տեղահանվածներին։ Եզդի լրագրող Գոհդար Ալքայիդին, որը գերմանացի աջակիցների մեծ խումբ ունի, խնդրագիր է ներկայացրել Գերմանիայի խորհրդարան։ Նրա խոսքով այս խնդրագիրը ներկայացվել է Գերմանիայի խորհրդարան եզդիների ցեղասպանության ճանաչման համար, պայմանով, որ այն ստորագրի 50,000 մարդ աշխարհի տարբեր ծայրերից, անկախ ազգությունից և կազմակերպությունից։ Խնդրագիրը կարելի է ստորագրել տեղում կամ առցանց։ Նրա խոսքով այս խնդրագիրը ներկայացվել է Գերմանիայի խորհրդարան եզդիների ցեղասպանության ճանաչման համար, պայմանով, որ այն ստորագրի 50,000 մարդ աշխարհի տարբեր ծայրերից, անկախ ազգությունից և կազմակերպությունից։ Եզդի ակտիվիստը նշում է, որ եկել է ժամանակն ընդունելու, որ եզդի ժողովրդի հետ կատարվածը 21-րդ դարի ցեղասպանություն է։ Լրագրողը խնդրագիր է ուղարկել նաև Գերմանիայի հայտնի դեմքերին, ովքեր հետևողականորեն աջակցում են եզդիներին։ Ստորագրահավաքը մեծ արձագանք է գտել, բայց որոշ եզդիներ պնդում են, որ խնդրագիրը այլ նպատակներ ունի և հրաժարվում են ստորագրել։ Ստորագրահավաքի կարևորությունը կայանում է նրանում, թե Եվրոպան ինչպիսի քաղաքականություն կորթեգրի եզդիների նկատմամբ ապագայում, արդյոք հատուկ ուշադրություն կդարձվի եվրոպական երկրներում բնակության թույլտվություն ստանալու, կրոնական հիմունքներով ապաստան ստանալու հարցերին։ Մինչ այժմ հավաքվել է գրեթե 25,000 ստորագրություն, աշխատանքները շարունակվում են։ Եթե խնդիրը լուծվի, եզդիները կստանան բազմաթիվ արտոնություններ, հատկապես նրանք, ովքեր ապրում են Գերմանիայում, որտեղ պետությունը պարտավոր կլինի ընդունել ապաստանի հայցերը Իրաքից ժամանած բոլոր եզդիների համար։ Բացի այդ, քրեական պատասխանատվություն է սահմանվելու բոլոր նրանց համար, ովքեր միացել են Դաիշին կամ աջակցել են նրանց։ Պաշտոնական փաստաթուղթը հրապարակվել է Գերմանիայի խորհրդարանի կայքում, այս մասին գրել է նաև գերմանական մամուլը։ Բաղդադի Ալ-Սալամ պալատում Իրաքի հանրապետության նախագահ Բարհամ Սալեհը հանդիպել է ՄԱԿ-ի հետաքննող խմբի ղեկավար Քրիստիան Ռիչերի հետ, քննարկելու Դահիշի հանցագործությունների դեմ ընթացող հետաքննական գործընթացները։ Նախագահը հանդիպման ժամանակ ընդգծել է այդ հանցագործությունները փաստաթղթավորելու և ապացույցներ հավաքելու անհրաժեշտությունը։ Նրա խոսքով կարևոր է պատասխանատվության ենթարկել ահաբեկչական հանցագործություններում ներգրավված բոլոր անձանց, կանխել դրանց ֆինանսավորման աղբյուրները և ապահովել, որ մասնակիցները պատիժ չմնան, դրանով իսկ պահպանելով զոհերի իրավունքները և կանխելով կրոնական հիմքով նման հանցագործությունների կրկնությունը, որ ողջ քաղաքակիրթ աշխարհի կողմից ճանաչված է իբրև եզդի ժողովրդի ցեղասպանություն։
Հոկտեմբերի 14-ից նոյեմբերի 14-ը Ռուսաստանում անցկացվում է համառուսաստանյան մարտահամար։ Սա Ռուսաստանի նորագույն պատմության մեջ երրորդն է։ Ռուսաստանի մարտահամարին կարող են մասնակցել նաև եզդիները։ 2010 թվականի տվյալներով Ռուսաստանում ապրում է մոտ 41,000 եզդի։ 2021 թվականի մարտահամարի ընթացքում հավաքագրված վիճակագրությունը կարևոր է շեշտելու եզդիական ինքնության պահպանման փաստը։ Ի պատասխան ազգային անվտանգության ծառայության եզդի իրավապաշտպան Սաշիկ Սուլթանյանի դեմ հարուցված քրեական գործի եւ մեղադրական եզրակացության հայտարարությամբ է հանդես եկել եզդի իրավաբան Մեդիա Շանգալ եզդիների ազգային միավորում ՀԿ խորհրդի նախագահ Ամոշ Շարոյանը։ Իրավաբանն իր խոսքում նշում է, որ անհրաժեշտ է կրկին անգամ քննարկել եւ գնահատել Սաշիկ Սուլթանյանի դեմ առաջադրված մեղադրանքի հիմնավորվածությունը։ Այստեղ բացակայում է ատելության խոսքը եւ ազգամիջյան թշնամանքի հարուցումը, քանի որ ցանկացած խնդիր բարձրացնելով իրավապաշտպանը միայն նպատակ է ունեցել հանրության եւ իշխանության ուշադրությունը հրավիրել այդ խնդիրներին եւ առաջարկություններ ներկայացնելով ցանկացել է վերացնել այդ խնդիրները, մասնավորապես ասվում է հայտարարության մեջ։